Բարի երեկո, հարգելի հետևորդներ, եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք մշակույթից։ Այսօր անդրադառնալու ենք Արսեն Գրիգորյանին, Մրոյին, ով ոչ միայն երգիչ է, արվեստագետ է, այլ մի մարդ, ով շատ մտահոգ է մեր երկրի իրավիճակով։ Եվ հյուրս, ինչպես շեշտեցի, Արսեն Գրիգորյանը, ով Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնի հիմնադիր ղեկավարն է։ Ես բարի ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ, որ հյուրս եք, իմանալով հանդերձ ձեր զբաղվածությունը, դուք հյուրընկալեցիք մեզ, նախ ինչպես եք, հաշվի առնելով այն վերջին իրադարձությունները, որ վնասված կստացաք ոտքի հավաքների միտինգների ժամանակ, հիմա ինչպես եք ձեզ զգում? Լավ, բարք աստծո, արդեն անցած բան է։ Անցել է։ Այո։ Մենք միայն ուրախ ենք ձեզ տեսնել առողջ, որովհետև ձեր նման արվեստագետները սրտացավ մարդիկ, ովքեր մտահոգ են ոչ միայն արվեստի բնագավառում, այլ նաև երկրի ներքաղաքական իրավիճակով կապված։ Ցավոք պիտի ասեմ, որ շատ արվեստագետներ կարծես լռում են։ Ինչով է պայմանավորված այդ անտարբերությունը, լռությունը։ Արդյոք չի հետաքրքրում մարդկանց ինչ է կատարվում երկրում։ Եվ շատ հաճախ հնչում է արտահայտություն, որ մենք չենք զբաղվում քաղաքականությամբ։ Արդյոք այդ քաղաքականությունը հենց մեր երկիրը չի, մեր մշակույթը չի, չէ՞, որ մենք նաև կորցնում ենք մեր մշակույթը։ Իրականում ես պիտի ասեմ, որ մշակույթի շատ գործիչներ նույն մտահոգությունները ունեն։ Անձնական այդպես նեղ անձնական զրույցների ժամանակ բոլորը իրենց մտահոգությունը, իրենց ողոքը հայտնում են, սակայն խնդիրը հիմնականում այդպես հանրայնացնելն է, և ամեն մեկը երևի մտածում է, որ գլխացավանքից հեռու մնա։ Իրականում, հա, ես կարծում եմ այդպես, ես ենթադրում եմ, որովհետև ես զգում եմ, որ բոլորը այդ մեծ մասը այդ մտահոգություն ունեն, բոլորը իրենց մտահոգում է երկրի վիճակը ընդհանուր առմամբ, և պիտի ասեմ, որ սա քաղաքական խնդիր չէ, սա ավելի շատ ազգային պայքարի խնդիր է, պետության անվտանգության խնդիր է, պետության ընդհանուր ներքին բարոյական խնդիրն է, թե ինչ մթնոլորտ է տիրում այսօր, ապա եթե այդ բարոյական և հոգևոր վիճակը եթե չմտահոգի մշակույթի մարդուն, ապա ո՞ւմ պիտի մտահոգի։ Առաջին հերթին մշակույթի մարդիկ իրենք են մտահոգված, և հավատացեք, այնպես չէ, որ անտարբեր են, այնպես չէ, որ ուղղակի այդ մի քայլն է, պետք որպեսզի իրենք դուրս գան այդ փակված վիճակից, դեպի ավելի հանրային խոսույթ ունենան և իրենց ողոքը հայտնեն։ Պարտադիր չի, ես դա էլ ասեմ, պարտադիր չի, բոլորը մտածում են, որ եթե մենք ասում ենք, որ յուրականչուրը պետք է ողոքի, եթե տեսնում է խնդիր կա, ուրեմն պետք է դուրս գա փողոց, ոչ, դա չի, ամեն մեկ իր ձևով, բայց թող հայտնի իր դիրքորոշումը, անպայման, սա է խնդիրը, այսինքն ոմանք մտածում են, որ օրինակի համար այդ ողոքները, այդ ցավը, որ ապրում է, եթե ինքը պիտի հայտնի, ուրեմն պետք է դուրս գա փողոց, հանրահավաքներին մասնակցի կամ երթերին կամ բան, ես կարծում եմ, որ պարտադիր չի, որտեղ ողոքելու շատ-շատ այլ հարթակներ կա, հարթակներ կան, թե վիրտուալ այդ դիրույթում, դա գլնի Facebook-ը կամ ուրիշ բան, այո, նայո, նայով օրինակի համար օգտվելով այդպիսի մեդիա առիթներից հայտնեն իրենց դիրքորոշումը, որ օրինակի համար այդ անորեն գործողությունները, որ այսօր լինում են, դա մեզ համար անընդունելի է։ Եվ այստեղ խնդիրը այն չի, որ պիտի ելնեն անպայման ինչ-որ մեկին հայհոյեն կամ ինչ-որ հակառակը հանունի համար, հանունի համար ես ոտքի եմ կանգնում, հանուն մեր պետական շահերի, հանուն մեր ազգային շահերի, ես և իմի ջալը սա ուզում եմ ձեզ մոտ էլ հայտնեմ, համեցեք, ոտև շատ են հարցնում, որ այս վերջին տարիներին անընդհատ տեսնում ենք, երբ որ ողոքի ակցիաներ են, հավաքներ են լինում,
Ես դեր 88 թվականից արդեն մասնակցում եմ բոլոր տեսակի շարժումներին, բողոքներին, այսինքն այդ ժամանակ դեր ուսանող էի 89 թվականին, մենք Արցախյան ուսանողական խորհուրդ ունեինք եւ ես մասնակցում էի իմ պայքարը ազգային պայքար է, ազգային ինքնության եւ պետության համար պայքար է, այնպես որ դա նոր չէ եւ նաեւ մի բան էլ ասեմ, որ իմ մտահոգությունը ազգային մշակույթի մասին եւ ազգային մշակույթի անվտանգության մասին չի կարող ինքը անջատված լինի մեր պետության անվտանգության խնդիրներից, այսինքն դրա համար սա կարծում եմ, որ ոչ թե կարծում եմ, ես այդպես եմ, սա օրգանական բան է, այսինքն հակառակը գլիներ տարօրինակ, եթե օրինակի համար ես ամբողջ իմ կյանքը երկել եմ ազգային երգեր, ժողովրդական երգեր, աշուղական երգեր, այսինքն այն ինչ որ մեր ազգային մշակույթին է պատկանում, հայրենասիրական երգեր, երգեր, որոնք նվիրված են մեր հերոս տղաներին, որոնք ոգեշնչում են, ուժ են տալիս, իհարկե, եթե այդ կանը երգելով, հետո երբ որ դու տեսնում ես, որ խնդիր կա ինչ որ մի տեղ քո հայրենիքում, եւ դու անդարբեր լինես, նստես, ասես լավ, սա իմ խնդիրը չէ, ես կարծում եմ այդ ժամանակ կլիներ տարօրինակ, եւ եթե հիմա ինչ որ մարդիկ օրինակի համար իմ հիմիկվա, այսինքն իմ մասնակցությունը այս ամեն ինչին, որ ես գտնում եմ, սա ազգային պայքար է, եթե չլիներ, ապա շատ ավելի մեծ կլիներ թիվը քննադատողների, եթե ես լինեի օրինակի համար անտարբեր։ Իհարկե, այդ տեսակ դուք շատ գեղեցիկ ասում եք, մտահոգ են եւ այլն եւ այլն, բայց չարտահայտվելը առնվազն ինձ մոտ ստեղծում է տպավորություն, որ մտահոգ չեն, պարզապես լռում են, որովհետև իրենց այս պահին այսպես է հարմար, բայց այդ լռության գինը մենք շատ թանկ ենք վճարում, որովհետև որպես մշակութային գործիչներ, արվեստագետներ եւ մտավորականներ պետք է իրենց խոսքը նույնպես, տեսեք դուք ձեր ոտքը վնասեցիք եւ շատ տարբեր մարդիկ ունեցան տարբեր վնասվածքներ, բայց պայքարող տեսակ են, ասածս դա է, եւ այս պայքարի միջոցով է, որ մենք մինչ օրս ունենք մշակույթ նաեւ։ Ես ցանկանայի պարզապես հասկանալ այն մշակութային գործիչներին եւ արվեստագետներին, ովքեր լսել են ԿԳՄՍ փոխնախարարի արտահայտությունը, երբ արտահայտություն, երբ հոգեվորականի զգեստը համարում է դերյա եւ սարկավակին հայհոյում է։ Այ ես ցանկանում եմ հասկանալ նման արվեստագետը ինչպես է լռում։ Նայեք, մենք շատ-շատ մեծ խնդիրներ ունենք, շատ մեծ խնդիրներ ունենք, շատ ավելի ճիշտ կլինի մենք այդպես մեր մտահոգության կենտրոնում վերցնենք հայրենիքի հետ կապված խնդիրները, երբ որ մարդը օրինակի համար ինքը չի արտահայտում իր դիրքորոշումը, երբ օրինակ կիրանցիները ոտքի են ելնում իրենց հայրենի հողի համար, իրենց գերեզմանների համար, իրենց դաշտերի համար, իրենց հողերի համար, իրենց տների համար, այո, այ նայեք, դժվարտաբար մեր մոտ շատ ավելի շատ կարծես ամեն մեկը մտածում է իր անձնական խնդիրների մասին, մոռանալով, որ իր անձը մի մասնիկ է ընդհանուր այս ամենի, այո, եւ շատ ավելի կարեւոր է, ես անընդհատ նշում եմ եւ կրկին հիմա պիտի շեշտեմ, որ շատ կարևոր է անցումը, անցումը եսից դեպի մենք, եթե մենք կարողանանք այդ պատնեշը հաղթահարել եւ անցնենք դեպի մենք, մենք կհասկանանք, որ ոչ մի բան վախենալու չկա, այո, եւ ոչ մի բան ավելի թանկ չկա կորցնելու, քան ասենք թե հայրենիքի մի մաս, ընդհանուր կամ ինքնության ինչ որ մի մասնիկ եւ այլն, դրանք շատ ավելի կարևոր են եւ ոչ թե ավելի, դա է ցանկի ինձ համար, ցանկի իմաստն է սա։ Սա նայեք, մարդիկ մտածում են, որ եթե եսը լինի, եթե մենքը լինի, եսը կկորի։ Ոչ, մենքի մեջ եսը միշտ կա։ Այո, բայց եսի մեջ միշտ չի, որ մենքը կա։ Դրա համար ասենք ես կարծում եմ, որ
ոչ միայն մշակույթի գործիչները, ուղղակի հիմա, չգիտես ինչի շատ այդպես ֆիքսված ենք բոլորս մշակույթի գործիչները, թողնելով օրինակյալ տարբեր ոլորտներ ներկայացնող մեր հասարակության, մեր հայրենակիցներին, դա կլինի սոցիալական այդպես ոլորտում, դա կլինի առողջապահական ոլորտում, այդպես տարբեր տեսակի, այսինքն ստեղ խնդիրը դիրքորոշում ունենալն է։ Դիրքորոշում դու ո՞նց ես նայում, որ օրինակ 96 տարեկան տատիկը ելել է եւ պայքարումը չի ուզում թողնի իր գյուղը կամ իր գյուղից որևէ մետր քառակուսի զախթվի թշնամու կողմից։ Հիմա դու ունես վերաբերմունք այդ ամենի նկատմամբ, թե չունես։ Այո։ Այո, խնդիրը հենց դրա մեջ է։ Մնացած բաները ես կարծում եմ երկրորդական են։ Եվ Երանին մենք հասնենք, եթե հասանք մենք այդ գիտակցության մենքով ապրելու, կարծում եմ, որ մեր բոլոր խնդիրները կկարողանանք հեշտությամբ լուծել։ Այո, հիմա շատ մարդ կարող է մտածել, ասել, որ ուղղակի խոսում են։ Ոչ, սա իրականություն է։ Իրականություն է, որովհետև եթե մենք մտածենք, որ յուրաքանչյուրից է կախված ամեն մի խնդիր, որը որ Հայաստանում կա, ուրեմն մենք այդ խնդիրը գլուծենք։ Եթե մտածենք հակառակը, որ ինձնից չի կախված, այլ թողանեն, վերևները կորոշեն կամ դուրսում կորոշեն կամ ես ինչը կամ այդպես ոչ մի բան չի, այո կորոշվի, բայց կորոշվի ի վնաս քեզ, ի վնաս քո պետականությանը։ Այնպես որ մի քիչ աչքերը բացել է պետք եւ գործել ըստ մենքի գաղափարի։ Միանշանակ ես ձեզ հետ համակարծիք եմ, թերևս այն ինչ կատարվեց մեր այսօրվա նաև մշակույթում գուցե եւ նաեւ այդ անտարբերության արդյունքները, որովհետեւ մենք ցավոք հիմա լսում ենք այնպիսի ցածրորակ երաշտություն, եւ ցավոք պիտի ասեմ, որ այդ երաշտությունը այնքան տարածված է, պարոն Գրիգորյան, որ ցանկացած երեխայի երբ հարցնեն, անգիր կարող է երգել այդ երաշտությունը։ Չեմ ասում բոլորը, բայց մեծամասամբ, եւ սա աղետ է մեր մշակույթի հանդեպ։ Այ ինչի մենք հասանք նրան, ինչով եկանք հասանք այս օրին, ըստ ձեզ ո՞ն է մեր խնդիրը։ Մեր հասարակության մեջ ձևավորված նյութաբաշխության խնդիրն է։ Այսինքն, երբ որ նույն մարդը, որ Աստված տվել է իրեն շնորհք երկելու, ինքը չի մտածում, արդյոք ես այդ շնորհքը ինչպես պետք է օգտագործեմ։ Տաղանդավոր են, շատ-շատ տաղանդավոր են ձեր նշած մարդիկ, որոնք որ թրկաբարո երգեր երգում են։ Մենք չենք կարող եւ նաեւ կույր կլինենք, եթե չտեսնենք, որ իրենք տաղանդավոր են։ Ձայն ունեն, այո։ Ամեն ինչ, շնորհք ունեն, երգելու բան, երգեցողության խնդիր չունեն, ձայնային խնդիր չունեն եւ այլն։ Բայց խնդիրը ինչու՞ն է, խնդիրը դրանում է, որ ինչի համար են իրենք ծառայեցնում այդ ամեն ինչ, ինչ որ Աստված տվել է իրեն։ Հա, հիմա մենք պիտի ասենք, բա ո՞նց կլինի, այո Աստված տվել է, բայց նաև տվել է Աստված մեզ ընդրության հնարավորություն, թե ինչ ճանապարհ ենք ընդրելու։ Հիմա մարդ կա, որ ընդրում է այդ ամենահեշտ ճանապարհը, որ ինքը ընդամենը նյութ վաստակելու կամ ճանաչում ձեռք բերելու, բայց մոռանում է, որ այստեղ կարող է ինքն իր երեխային վնասի, այո, իր երեխայի մշակութային նկարագիրը վնասի, իր ազգային պատկանելության նկարագիրը վնասի։ Այ երբ որ երկիչները լինեն, մենք հիմա օրինակ ենք վերում երկիչներին, բայց կարող ենք ընդառնել շատ-շատ, եթե այդպես մտածենք, ապա մեր խնդիրը գլուծվի, այսինքն նյութաբաշխությունը մարդկանց մտածելը, հա, մի փոր հացի, այ այն որ ժողովուրդը ասում է, որտեղ հաց այնտեղ կաց, եւ այդ ամեն ինչը ավերի չէ։ Այո, ավերի չէ։ Տեր է պետք անել, տեր է պետք անել ոչ միայն մեր ֆիզիկական գոյությանը, այլ նաեւ բարոյական մշակութային մեր գոյությանը պետք է տեր կանել, պետք է գիտակցել, պետք է հասկանալ, որ այդ ամեն ինչ, ինչ որ ես ունեմ, իմը չէ։ Զուտ որպես աստվածադուր շնորհ, սա իմ ժողովրդինն է։ Այսինքն ես պատահական չէ, որ ծնվել եմ հայ։ Հիմա ինչ պետք է անեմ, որ ես արժանանամ նաև այդ պատկանելությանը։ Ծնունդով ես, այո, ծնունդով հայ եմ։ Այո։ Բան մնացածը,
Այ երբ որ մենք մեր մտածողության մեջ այդ հեղափոխությունը կլինի, նման բաներ չեն լինի, որ մարդիկ հափշտակում են ամեն դեղից, ուղղակի թյուրին լինի, հեշտ լինի, հա, ինչ որ երկված է, բան եւ այլն, այսինքն թրքական ինչ որ մեղեդի բռնում հայերենի, ինչ ասեմ, հայերենի աղավաղում, հայերենի մաման լացացնում են, գներեք էլի, այդպես եւ ինչ որ մի հատ անհասկանալի ոչ հայերեն մտածողությամբ բանա, հայերեն ուղղակի բարերով շարադրված երկեր են հրամցնում մեր ժողովրդին։ Այնտեղ է որ խնդիրն է եւ Երանի, այսինքն յուրաքանչյուր այդպիսի հնարավորություն, երբ որ գոչ ենք անում մեր բոլոր երկիչներին, մշակույթի, մշակույթով զբաղվողներ, երկով, բարով եւ այլն տարազներով, մի քիչ մտածեք ավելի լայն եւ ավելի հայրենիքին ծառայելու եւ ավելի մեր ժողովրդին ծառայելու, մեր ազգային մշակույթին ծառայելու, քան մտածել գումարի մասին։ Գումարը գլինի, հավատացեք, այնպես չի, որ այն մարդը, որը որ ինքը սկզբունքային է եւ այդ ամենի մասին մտածում է, ինքը չի կարողանում գումար վաստակել։ Ոչ, ոչ։ Տարազ, ասացիք, հիշեցի թեմայից դուրս, պարզապես ուզում եմ ձեզ էլ ասել, բոլորը վերջերս համացանցում աչքովս ընկավ մի տղա եւ այլն, հա, բևերով եւ այլն, ով հակել էր կանացի տարազ։ Այսինքն անգամ տարազն են արժե զրկել, անգամ ամեն ինչ ներողություն, սա հայլասերվածության մասին է խոսում։ Այո, մենք դրա մասին չենք խոսում, սա ուրիշ թեմայի, համացանց ես հետ, բայց դա էլ են վերում ուծնում երեխաներին ներկայացնում, դա էլ են համացանցում, այնքան հասանել է, որ ցանկացած երեխա, երբ պետք է հասունանա այդ շրջանը, պետք է հասնա, տեսնի, որ տարազով, կանացի տարազով տղամարդ է իր առջև կանգնած։ Այսինքն այս ամեն ինչ այնքան անվերահսկելի է դարձել այլևս, որը ողբերգություն է ինձ համար առնվազն։ Դե դա դրա համար եմ ասում, սա այլասերվածություն է, մենք այդ թեմայի մասին չենք խոսում, մենք խոսում ենք այն մարդկանց մասին, որոնք որ գոչված են տարածելու, օրինակի համար հայկական երկերը, հայկական տարազը, հայկական բարերը, պետք է զգուշավոր լինեն եւ հասկանան, որ նաեւ ուսումնասիրեն, թե օրինակի համար տվյալ երկը որ շրջանին է պատկանում, տվյալ երկը աշուղական է, թե ժողովրդական է, եւ այլն, շատ-շատ բան, եւ նաեւ խոսքի իշխանությունը, հայերենի իշխանությունը երկի մեջ պահեն, հնչերանգը, ձայներանգը եւ այլն, շատ-շատ հարցեր կան։ Ու ամենակարևորը մտածեն, որ իրենք հանցագործ չդառնան, որովհետեւ որևէ երկ, որը որ տարածում են թրքաբարով, ինչ որ մեղեդիներով, այդպես հայերեն շարադրված բարերով երկեր, այդ երկերը վնասում են մեր ժողովրդի հոգեբանությանը, վնասում են, դրա համար պետք է զգուշ լինեն։ Միանշանակ, դուք այն անձացից եք, ով ամեն կերպ փորձում է պահպանել հայկականը, եւ ես տեղյակ եմ, որ Գութան փառատոն, ազգային երկի պարի փառատոնը ամեն տարի իրականացնում եք դուք ձեր ջանքերի շնորհիվ։ Խոսենք այդ մասին մի քիչ։ Խոսենք, այո։ Համեցեք, պատմեք։ Գութան ազգային ավանդական երկի պարի փառատոնը հիմնադրվել է 2014 թվականին եւ ընդհատվել է միայն 2011 թվականին, 2021 թվականին ներողություն, պատերազմից հետո, բնականաբար մենք պիտի չիրականացնեինք 2022-ին էլ այդպես աղավնոյի դեպքերը եւ այլն, մենք կրկին չիրականացրեցինք, 2023-ին վերականգնեցինք մեր փառատոնը։ Իմիջիալս փառատոնը իրականացվել է ոչ միայն Երևանի սրտում, միշտ Կապիսչյան քանդակների բարձում ենք իրականացնում Կասկադում, այո, բայց նաև Արցախում ենք տարիներ, մի քանի տարի իրականացրել բոլոր շրջաններում Արցախի եւ վերջում վերածնունդի հրապարակում, Ստեփանակերտում, նույն ձև նաև իրականացրել ենք Գութան փառատոնը Թավուշում, գրգին գյուղերում, այդպես համանավախ գյուղերում յուրաքանչյուր խումբ գնաց այնտեղ համերգ տվեց, կարծեմ 13 թե 14 համայնքում,
Այնուհետև բոլորս հավաքվեցինք Բերդ քաղաքում եւ այնտեղ մեծ այդպես շուկով իրականացրել են, սա 2020 թիվն էր։ Մեր նպատակն է բահել, պահպանել եւ նաեւ տարածել ազգային երգն ու պարը, այդպես է եղել ի սկզբանե։ Մեր կարգախոսներից մեկն է, ուրեմն ոչ պրոֆեսիոնալ արվեստը, դա ժողովրդականն է, ներկայացնել պրոֆեսիոնալ մակարդակով, պահպանելով երկրի բարի առանձնահատկությունները եւ ներկայացնելով իր էթնիկ տարբերակով յուրաքանչյուր ստեղծագործություն, առանց աղավաղում, առանց ոչ, այսինքն, օտար նվագարաններ օգտագործելու, ունենք սկզբունքներ, որ օգտագործում ենք ամեն տարի յուրաքանչյուր խումբ, ի միջարդյունքում մասնակցում են մեր լավագույն խմբերը, ազգային ավանդական երկի պարի խմբերը մասնակցում են պարատոնին, արդեն սկզբում սկսել ենք մոտ 6-7 խմբով, այսօր արդեն մոտ 20 խումբ է մասնակցում եւ ավել։ Յուրաքանչյուր խումբ ամեն տարի ամբողջական Հայաստանի, Գիլիկյան Հայաստանից սկսած մինչեւ Արցախ, Ջավախքից մինչեւ Սյունիք ներգրավում է մի, ասենք թե, մի շրջանի մշակույթը։ Եվ մյուս խումբը այն մյուս շրջան, այսինքն Տարոն աշխարհ, Վասպուրական, այդպես հերթով Արցախ, եւ հաջորդ տարի արդեն փոխվում են։ Ահա։ Եվ այդպես շատ հետաքրքիր սկզբունքով մենք մեր ծրագիրն ենք կազմում ամեն տարի, այնպես որ հիմա գուտան այս քանի տարիների ընթացքում հավաքագրած հսկայական երգեր եւ բարեր ունի, դեսագրված են բարձրորակ, ձայնագրված են եւ այլն։ Սա է մեր հիմնական նպատակը, նաեւ ներկայացնել ազգային մշակույթը մակրամակուր ձևով, թե մեր հայրենագիտների համար, թե օրինակի համար մեր սփյուռքահայ հայրենագիտները, որ գալիս են այստեղ, եւ նույն ժամանակ զբոսաշրջիկները, օտար երկրացիները գալիս են եւ իրենց համար հնարավորություն է լինում անվճար ծանոթանալու, հաղորդակցվելու հայկական ազգային ավանդական երկու բարի, տեսնելով նաև տարազները հայկական, ամեն տարազ իր տարբեր շրջան ներկայացնող, այնպես որ Գութանի առաքելությունը, եթե մեծ այդպես չհնչեցնեմ, սակայն շատ կարևոր է պահելու, պահպանելու մեր ազգային ավանդական երկն ու բարը, եւ նաև կատարողականը, իհարկե, կատարողական արվեստը, որովհետև մեր մոտ բացարձակապես օգտագործվում են ազգային նվագարաններ։ Չենք թողնում, օրինակ, նույնիսկ աշխարհական նվագարանները չեն օգտագործվում, այլ ազգային նվագարաններ, եւ անպայման կենթանի հնչողություն պետք է լինի, այնպես որ հաջող անդրադառնում ենք, ամեն տարի անդրադառնում ենք մեր մշակույթի երախտավորներին, ֆիլմեր ենք պատրաստում Կոմիտաս վարտապետի մասին, Արշակ Բրուտյանի մասին, Հայրիկ Մուրադյանի մասին եւ այդպես, եւ այլ մեր, ինչ ասեմ, մեզ համար շատ մեծ եւ նաեւ արժեքավոր պատվելի մեր երախտավորներին։ Իհարկե, եւ շատ մեծ, շատ կարեւոր գործերունների համար։ Այո, պարոն Գրիգորյան, իսկ այս տարի սպասենք։ Այո։ Այս տարի հիմա դիմել ենք, հուսով եմ, որ ամեն ինչ նորմալ կլինի եւ թույլտվություն կլինի, օրը, այսինքն, կլինի օգոստոսի 31-ին Գրգին Կավեսյան քանդակների բարտեզում, Կասկադում։ Այո։ Եվ նաեւ հիմա աշխատում ենք իրականացնել նաեւ Երևանից դուրս, դեռ այդպես խմորման փուլում է, հա, մենք հետո կհայտնենք դրա մասին։ Ես սիրով կլուսաբանեմ։ Խոսենք Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնի մասին, որի հիմնադիր ղեկավարն եք դուք, այո։ Որպեսզի մեր հեռուստադիտողներին, երիտասարդ սերունդներին, ովքեր դիտում են մեզ, պարզ լինի, թե ինչով է զբաղվում այդ հիմնադրամը, այդ գործունեությունը ինչպիսին է։ Հիմնադրամ չէ, ինքը կենտրոն է։ Հա, ներողություն։ Այո, որովհետև Արար հիմնադրամն էլ իմ
մեր ընկերներից մեկի հիմնադրամն է Ավետիք Ճալաբյանի, այո, այսինքն ոչ միայն իրենը, բայց այդպես Արար հիմնադրամը, այլ մեր ընկերներն են, ուրեմն Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնը ստեղծվել է էլի այդպես անհրաժեշտությունից ելնելով, ինչպես կուտանեն 2017 թվականին հիմնադրվեց եւ մեր նպատակն է տարածել գրքին ոչ նյութական մեր մշակութային ժառանգությունը։ Ուրեմն եւ հիմա գործում է, ստեղծվեց այդ ժամանակ մի քանի կենտրոն ունեինք, Բերդավանում մենք հիմնադրեցինք հենց սահմանին, եւ մի քանի կենտրոն ունեինք, մի քանի աշխատակից ունեինք, հետո կամաց-կամաց տարածվեցինք, այսօր արդեն 8 մարզում գործում է Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնը, եւ կենտրոնում ներառված են բոլոր ոլորտները, ջյուղերը մեր ազգային արվեստի, ինչպես խաչքարագործություն, ասեղնագործություն, կարպետագործություն, գորգագործություն, ազգային երկ, ազգային պար, խեցեգործություն, փայտի գեղարվեստական մշակում, թաղիքագործություն, մանրանկարչություն եւ ամեն մի այդպես ոլորտ ներկայացնող, այդպես մի ջուղ ներկայացնող արվեստը ինքը մի համայնքում է գործում։ Մեր մասնագետներն էլ հիմնականում հենց գյուղավնակներ են, այսինքն մենք ընդդեղից ենք ճարում մեր մասնագետներին եւ իրենց աշխատանքով ենք ապահովում։ Այո, այո։ Եւ երեխաները բոլորը, հիմա թվով 1000 երեխա ունեն 45 համայնքից, 45 համայնքից, որոնք սովորում են անվճար։ Հրաշալի նախագիծ։ Բացարձակապես անվճար։ Մենք համագործակցությամբ իրականացնում ենք այս ծրագիրը, սկզբում մշակույթի նախարարության հետ, այնուհետև ԿԳՄՍ նախարարության հետ եւ Հովհաննես Շահամբեյանի անվան ժողովրդական արվեստների թանգարանի հետ։ Եվ բնականաբար այդ ամենը այդպես բազմատիվ ընկերներ ունեմ, որոնք ֆինանսավորում են Ավստրալիայից սկսած մինչև Ռուսաստան, Եվրոպա, Միացյալ Նահանգներ, այդպես բոլորը մասնակցում են, որպեսզի այս գործը իրականություն դառնա։ Իսկապես սա աստվածահաջող գործ է։ Մեր նպատակը այն է, որ մեր երեխաներին փոխանցենք այն ժառանգությունը, որը մեզ եկել հասել է մինչ հիմա, որը մեզ բախել է մեր տեսակի մեջ։ Այո, այսինքն տեսեք, հիմա խաչքարագործությունը ընդառաջ մեր ինքնության մասնիկ է, բաղադրիչ մասը, եւ մանրանկարչությունը, եւ մնացած բոլոր արվեստները, որոնք որ այսօր Արարը փորձում է փոխանցել, անմիջապես մեր ինքնության հետ են կապված, եւ մեր երեխաները բավականին արդեն հմտացել են։ Մենք ունենք, այսինքն այս տարիների ընթացքում մինչև 7000 երեխա է մեր մոտ սովորել, բայց հենց հիմա 1000 երեխա ունենք արդեն, այո, հենց հիմա, ուրեմն 20-ից ավել կենտրոններ, 45 համայնք, այո, Բերդավանից մինչև Տեղդյուղ, այդպես բոլորը գալիս են, սովորում են։ Միջառոց ՅՈՒՆԵՍԿՕ-ն 2 տարի անդրադարձել է Արարին, համարելով ամբողջ տարածաշրջանում, ոչ միայն Հայաստանում, որպես ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման լավագույն ծրագիր։ Հրաշալի։ Այո, շատ-շատ հաջողություններ ունենք, փառք Աստծո, այս ամեն ինչը նվիրումով է արվում, եւ սիրուն այդպես գնում ենք առաջ։ Գնալով ընթլայնվում ենք, մնացել է 2 մարս, արդեն պայմանավորվածություն կա դարբնությունը Գյումրիում, այո, եւ նաեւ Վայոց Զորում խեցեգործություն շուտով էլի կսկսենք, եւ ծողոտագործություն, այո, այնպես որ հրաշալի նախագիծ է, հրաշալի նախագիծ է, ինչի համար ես պիտի ձեզ շնորհակալություն հայտնեմ, որովհետև սա իսկապես մեր ավանդույթները, մեր մշակույթը բերում հասում է նաև մեր այս ծերուններին, ինչպես եւ մեզ են փոխանցել մեր նախնիները։ Այո, այո։ Պարոն Գրիգորյան, այնուհանդերձ վերադառնանք մեր օրեր եւ այն իրավիճակը, որ այժմ մենք ունենք։ Վերջապես հանգուցալուծումը ինչպես եք տեսնում։ Հանգուցալուծումը։ Այո։ Ընդհանուր առմամբ նաեւ
ես այդպես եմ համարում, այսօր մեր ամենակարևոր բանը մեր ժողովրդի արթնացումն է։ Ժողովրդի արթնանալով մենք կկարողանանք մեր այսօրվա դառը իրականությունը, եկեք ճիշտ խոսենք, դառը իրականություն է, շատ կարող ենք փոխել։ Դեսեք մեր սրբազանի խոսքը, ասում է, պետք է ճշմարտությունը հաղթի սդին, մինչև երբ սդի մեջ պիտի ապրենք, մեզ խապելով, պետք է ճշմարտությունը անպայման, ու հաղթելու է ճշմարտությունը սդին։ Ուղղակի խնդիրը ինչի մեջ է, այ ձեր ասած ամեն մեկի ներդրումը ինքը գարագացնի։ Այո, հիմա մեզ պետք է ժամանակ չկորցնենք, մենք կարողանանք մեր բեդությունը պահել և ամրացնել, մեր բեդությունը պետք է լինի ազգային բեդություն, ամեն այն հարգանքով բոլոր ազգերին, բայց մեր բեդությունը պետք է լինի ազգային բեդություն, մրցունակ բեդություն, գենսունակ բեդություն, ինքնաբաշխվանությունը կարողանա ինքը կազմակերպի լավագույնս և մենք պաշտպանված լինենք, այ այս ամեն ինչը մենք պետք է մտածենք անվտանգության մասին, քիչ առաջ մենք խոսեցինք, անվտանգությունը շատ կարևոր է, այ հանգուցալուծումը, երբ որ մենք բոլորս կմտածենք այդ ամեն ինչի մասին, մենք բոլոր տեսակի չարիքները մեր մեջից, բոլոր տեսակի չար էմոցիաները գվանենք, գհանենք, շպրտենք դուրս, և մենք գվերադառնանք մեր տեսակի մեջ, սիրող տեսակ, արարող տեսակ, այսա շատ կարևոր խնդիր է, այսինքն դրա համար մենք մեր խնդիրը այսօր հավատացեք ավելի հոգևորի մեջ է, ավելի հոգևորի մեջ է, կան ասենք թե քաղաքական կամ բան եւ այլն, հոգևորի մեջ է, մեր հոգևոր, մեր ներսը, մեր ներսը, մենք հավատում ենք մեզ, մենք հավատում ենք մեզ, մի հատ մտածենք, մենք հավատում ենք մեր ասացներին, մենք մտածում ենք օրինակյան վար, ինչի ենք անընդհատ իրար հայհոյում, ինչու, սա մեր տեսակն է, ոչ, մեր տեսակը չէ, լավ հիմա մի մոլորության մեջ ենք, բայց մինչև երբ պիտի մնանք մոլորության մեջ, պետք է արթնանալ, պետք է գիտակցել, մենքով ապրել, ոչ թե եսով, այո, չէ, այո, պետք է մենք կրթության համար մտածենք, որ կրթությունը դա գիտելիքների փոխանցում չէ, այլ կրթել է, դաստիարակել է և նպատակ դնել այդ ամեն ինչի մեջ, պետք է մշակույթի մեջ նպատակ դնել, պետք է ռազմավարություն ունենանք, ընդհանուր, մենք մեր մշակույթը, մեր կրթությունը, այդ ամեն ինչը մեր մտահոգության կենտրոնում դա պիտի լինի, իսկ մնացած հարցերը, դնդեսական հարցերը, դնդեսական մոդելները, այդ բոլորը տարբեր երկրներում տարբեր են լինում, բայց ինչն է տարբերում մեր երկիր ուրիշ երկրից, մեր հոգևոր մշակութային և նաև մեր ինքնության խնդիրն է, մեր ազգային տեսակն է, որից բխում են մեր բոլոր դրսևորումները, ավանդույթները և այլն և այլն և մնացած բաները, դրա համար ես գտնում եմ, որ հանգուցալուծումը արդեն սկսված է, իսկապես, այո, սկսված է, որովհետև արդեն մի քանի ամիսներ առաջ և հիմա տարբեր է, մարդիկ արդեն մտածում են, որ հա ճիշտ է, ասենք լիքը բան կա, սուտ է, սուտ է, ինքն էլ է տեսնում, մարդը արդեն տեսնում է, որ սուտ է, պետք է ազատվել այդ սդից, պետք է ուրեմն ազատվել չարից, չարիքից, նենգությունից, ինքնախապեությունից, պետք է ազատվել բոլոր տեսակի բացասական էմոցիաներից, պետք է վերադառնանք մեր տեսակին, արարող տեսակին, պայքարող տեսակին, պայքարող, բայց ինչի, հանուն ինչի, հանուն մեր արժեքների, հանուն մեր անցյալի, մեր այսօրվա և մեր գալիքի, պետք է պայքարել, ինքն իրեն չի լինելու, երբեք չի լինում, ոչ մի բան ինքն իրեն, դու պետք է, այո, Աստված տնորինում է, բայց քեզ տվել է այդ իրավունքը որոշելու, ընտրելու, ճանապարհը ընտրելու, դեպի լույս ճանապարհը պետք է ընտրենք, և այսօր լույսը կա արդեն, պետք է գնանք այդ ճանապարհով։ Պարոն Գրիգորյան, թույլ տվեք այսպես լավատեսությամբ ավարտել մեր այսօրվա ծրագիրը, որովհետև
Այս խոսքերից հետո կարծում եմ ոչինչ չեմ ուզում խոսել, չեմ ուզում ավելացնել, որովհետև իսկապես հուսադրող է եւ հույս ունենք, որ այո, պրոցեսը սկսվել է։ Այո, պրոցեսը սկսվել է եւ շատ կարեւոր է, որ մենք երբեք պետք է համբերություն ունենանք եւ պետք է մնանք Հայաստանում անկախ բոլոր դժվարությունների, որովհետեւ Հայաստանը մեր երկիրն է, Հայաստանը մերն է եւ հեռանալով Հայաստանից ամեն մեկը թող մտածի, որ մի հայ պակասում է, որ ինքը կարող է երկիրը ամրացնել, երկիրը հզորացնել, երկիրը շենացնել եւ ձեր ձեռքի տալով այդպես մենք կարողանանք բոլոր դժվարությունները հաղթահարել։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ հյուրս լինելու համար, թերևս ավելացնելու ոչինչ չունեմ, կհանդիպենք խոստանալու։